Մինչև հարց ձևակերպելը երկու արձանագրում անեմ։ Առաջինը, մենք դատավորի տեխնացուների հետ հանդիպել ենք խմբակցությունում, բոլոր հարցերի կնճռոտ հատկապես հարցերի վերաբերյալ պատասխանները ստացել ենք, դրա համար է, որ նաև մենք այստեղ դատավորներին շատ հարցեր չենք տալիս, պարոն Ջանգիրյան։ Երկրորդ արձանագրում այն, որ այո, 2009 թվականի օրենսդրական փոփոխություններով նպատակ նաև այն էր, ինչպես դուք արդարացիորեն նշեցիք, որպեսզի քրեական հետապնդումները դատարեցվեն սահմանադրական կարգի տապալման մասով, թե Նիկոլ Փաշինյանի, թե Սասուն Միքայելյանի և թե նաև մյուս գործընկերների նկատմամբ, ընդ որում այդ օրենսդրական նախագծի հեղինակներից մեկն էլ պարոն Ռուստամյանն է, իմ երևի այս պահին այստեղ չէ։ Հիմա հարցը, պարոն Ջանգիրյան, հարցը ուզում եմ տալ որպես ձեր իրավաբան գիտնականի։ Տեսեք Սահմանադրության 96 հոդվածի երկրորդ մաս, պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցվել միայն ազգային ժողովի համաձայնությամբ, պատգամավորն առանց ազգային ժողովի համաձայնության չի կարող զրկվել ազատությունից, բացառությամբ երբ նա բռնվել է հանցանք կատարելու պահին կամ անմիջապես դրանից հետո։ Մենք ունենք 3 գործընկերներ, որոնք այս պահին անազատության մեջ են, ընդ որում որպես խափանման միջոց ընտրվել է կալանքը։ Թեև որպես պատգամավորության թեկնածուներ ժամանակին կենտրոնական դրական հանձնաժողովի թույլտվությունն է եղել, բայց այս պահին նրանք պատգամավորներ են, ունեն կարգավիճակ, բայց զրկված են ազատությունից։ Նորից եմ կրկնում, խնդրում եմ որպես գիտնական իրավաբանի ձեր կարծիքը եւ հաջորդ արձագանքի վաղ, պարոն Մինասյան, հա՞։ Պարոն Մինասյան, տեսեք, ես մեծ սիրով կպատասխանեի այդ հարցին, բայց ես որքանով տեղյակ եմ, այդ հարցը դատական հիերարխիայի բողոքարկումների փուլում է։ Եվ եթե վերջնական կամ այդ հարցի վերջնական լուծման ընթացքում որևէ դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցվի, եթե ես այսօր իմ տեսակետը այստեղ բարձրաձայնեմ, ապա այդ ժամանակ բարձագույն դատական խորհրդի կազմից ես ինքնաբացառ պետք է հայտնեմ, որովհետև այդ հարցի վերաբերյալ արդեն հրապարակած կլնեմ իմ նախնական կարծիքը։ Որպեսզի դուք ինձ չզրկեք հետագայում այդպիսի կարգապահական վարույթի քննարկման ժամանակ մասնակցությունից, ես ձեռն պահմնամ։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շատ լավ, քանի որ միշտ աշկեք ընկել համարձակ նախաձեռնություններով և դա էլ եմ ուզում հաստատեմ, կուզենայի այդ դեպքում ձեր տեսակետը ազգային ժողովի պատգամավորի, քանի որ նաև անցել եք այս ճանապարհն էլ, պատգամավոր եք եղել, կարգավիճակի կարևորությունը, հատկապես պարլամենտական երկրում, արդյոք այդ առաջնահերթության գաղապարաբանությունը, որ օրենսդիր մարմնի անդամը պետք է ունենա բոլոր հնարավորությունները, որպեսզի կարողանա իրացնել իր սահմանադրությամբ լիազորությունները, արդյոք սա առաջնահերթություն է։ Տեսեք, ի տարբերություն շատ սահմանադրական մարմինների անձեռմխելիությունը սահմանող նորմերի, ինստիտուտների, որոնք գործառութային են, օրինակ նաև դատավորինը, պատգամավորին այդպիսի չէ, ավելի լայն է, դե ուրեմն կարևոր է, որ լայն են նախատեսել, բայց ավելին էլի չասեմ։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, կարող զբաղեցնել ձեր